2020 թվականի մարտի 16-ից փակվեցին շատ գործող կառույցներ, այդ թվում նաև գրադարանները։ Վանաձորի կենտրոնական գրադարանը վերաբացվել է երկար ընդմիջումից հետո, կապված կորոնավիրուսի համավարակի հետ։ Աշխատանքները վերսկսել ենք հրամանը ստանալուց հետո, օգոստոսի 19-ից արդեն աշխատանքի մեջ ենք։ Ընթերցողներին սպասարկում ենք, սակայն պահպանելով հակահամաճարակային բոլոր կանոնները, ունենք ախտահանիչ նյութեր, ալկոգել, սպիրտ, գրքերը, որոնք դուրս տրված էին, վերադարձվում են, հատուկ արկղեր ունենք, այդտեղ դնում ենք, իրենք մնում են 24 ժամ, ախտահանում ենք, հետո նոր տանում ենք բաժիններով։ Գրանցումը մնացած աշխատանքային պրոցեսը հնարավորինս պահպանում ենք այնպես, ինչպես եղել է, սակայն պահպանում ենք բոլոր կանոնները, ախտահանվում են ներս մտնող ցանկացած անձնավորություն, ախտահանվում է կապչուն ինքը ընթերցողը, թե այլ գործով է մտել գրադարան, բոլորը ջերմաչափվում են, ախտահանվում են, ունենք գրանցամատյան, որտեղ ջերմաչափումների մասին նշումներ ենք կատարում։ Ներքին աշխատանքները շատ-շատ են, քանի որ 6 ամիս ֆոնդը չի շարժվե, մենք նախ ախտահանում ենք գրքերը, մեր ֆոնդը ավելի շատ աշխփվում օդի հետ, ու հնարավոր է ասենք բացիլներ բանն էլի գրքերի վրա լինի, պետք է ավելի ուրախ լինենք մենք ֆոնդի հետ, որտեղ ընթերցողը հաճախ գալիս էր ու ինքն իրեն սպասարկում էր։ Բացի այս տարածքից մենք ունենք առաջի պատվալային հարկում գրապահոց, այնտեղ էլ արվեստի վերաբերյալ գրականություն ունենք հարուստ, ու այստեղ վերջացնելուց հետո իջնելու ենք ներքև, մաքրենք։ Աշխատակիցները ասում են, որ ճիշտ է, աշխատանքը ինչ-որ առումներով բարդացել է, սակայն մեծ սիրով են վերադարձել աշխատանքի, իսկ իրենց գրադարան հաճախող մարդիկ անընդհատ կապի մեջ են եղել իրենց հետ, որպեսզի տեղյակ լինեն, թե երբ կվերաբացվի գրադարանը։ Սեղաններն ենք մաքրեմ հատուկ նյութով, բոլերը դեմել, բոլերին լվի մաստի կացա, բոլերը փայլացնում ենք, ու տենց, ասում ենք գրապահուսները, փոշիները մաքրեմ, բոլերը մաքրեմ, ու թենց ընթացքը մեր ամեն օրվա գործ։ Ծանրացել է, որովհետև օրը 3-4 անգամ ամեն մարդում ներս մտնելու ժամանակ մենք ախտահանում ենք վերևից մինչև ներքև։ Ասում են նաև, որ գրադարանում այս պահին հոսք այդքան էլ շատ չէ, բայց մտածում են, որ մարդիկ դեռ հնարավոր է, որ տեղյակ էլ չեն։ Եթե մենք նույն ձևով աշխատում ենք, իհարկե կրկնակի ավելի ծառաբեռնված ենք, որովհետև մենք աշխատում ենք այդ երկար ամիսների մեր ընդմիջված աշխատանքը, որպեսզի մենք ավելի ստույգ ձևով լրացնենք, անհանգստանում են, երբ պետք է գրադարանը բացվի, որ իրենք հաճախեն, և մենք բավականին օրական կարելի ասել նախորդ օրը մենք համարյա կոնկրետ աբոնեմենտի բաժնում մենք 30 ընթերցող ենք ընդունել և ճանապարհ։ Գրադարանը բացվելու հետ մենք նույն ընթերցողները ունենք, աշխատում ենք համապատասխան ձևով, կարելի ասել առաջվա պես չեմ, բայց որ արդեն մի 2-3 հորա որ բացել ենք, բայց էլի ունենք օրվա մեջ 10 ընթերցող, 13 ընթերցող ունենք, մեր հիմնական ընթերցողները, որ տեսել են արդեն աշխատում ենք, գալիս են։ Օթով սենց չմենք, ընթերթը ախտահանվեց, մնաց չորացավ, մի քանի ժամ էլ մնաց, մյուս ընթերցողին ենք տալիս։ Որ ֆուտբոլի երկրպագու եմ, ասենք խաղեր է լինում, որ ասենք պտի գամ կամ պտի գնամ, ասենք կրպակներից առնեմ ֆուտբոլ պլյուս, բայց եթե հնարավորությունը կա կամ նստեմ ընթերցեմ։ Իսկ այն մասին, թե երբ կվերսկսվի միջոցառումները, ասեցին, որ շուտով կվերաբացվի այն, կպահպանվեն բոլոր հրահանգները և վերջապես ամեն ինչ կամաց կամացունի մեջ կընկնի։ Վանաձորի Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանային կենտրոնացված համակարգի շենքում էլ վերանորոգման ընթացք է, գործիք անցնեն սեպտեմբերից։ Սյուզաննա Հախոյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։